կարպիչ է տղաները ինչ մասնակետներ են։ Ինչ տղեր, խնամիչ են։ Դա այն, որ օֆիսում պտտվում են, կոնկրետ են մեկը, որ որ Սպարտակից ինչ-որ հարցեր է լուծում։ Ահա, դա չեմ ճակում, քեզ էլ է խանգարում։ Չէ, ինչ է խանգարում, ուղղակի զարմանում եմ էլի, որ ոնց է պատահում, որ փեսուտ հետ վիճող մարդկանց չես կարում գործից ազատես։ Այդ ցավը տանեմ, այդ փեսուս այնքան է կերես տվել, որ մեկը պտի իլի, որ ասի, այ Բալա ջան, Ազիզ ջան, չի կարել, էտի դզզա, տոկա տալի, կարող է խփի, ձեռմիտով։ Այդ մեկը հաստատ դու չես, Ֆիլիպ, դու չես լուր։ Հետևում եմ խոսակցությանը։ Հետևի, հետևի։ Արա, բայց ոնց ես փոխվել, յուր, հոլը սարև։ Վաղթին կարգին տղա էիր, կարգին մարդ, չէր թողնի, որ ընկերներիդ նեղացնեին, դաժե մոծակ չէր նստի վրներս քո վախից։ Հիմա ով ասես գալիս նստում է վզներիս, աղբեր արա։ Այսօր նենց եմ ամաչել, քիչ էր մնում գետինը մտնեի, մենակ եմ փաստի համար, որ դու իմ խնամին ես։ Արա կակոյնի բույս խալն քոտ մի հատ թրջված քննիչ, եկել է հելել է վրես ու չի էլ իջնում։ Այդ ուրիշ թեմա է, կարպիչ, ավելավ այդ ինչ շոշափենք, բայց ասեմ մի բան, եթե ապացույցներ եմ կան ձեռքս, անձամբ ես եմ քեզ ճաղերի հետևում, կողպելու։ Ես հանակեսամ, Յուրի։ Չէ, կատակ, Ֆիլիպ, երեկ որ եկել էի ճողջող կենացնել իր ասում տանս մեջ։ Մտամ հաց տվեցիր, մի հատ էլ կենաց ասեի։ Մեր պայմանավորվածությունը դեռ օդի մեջ է, կարպիչ, ու քանի դեռ մենք փաստաթուղթ չենք ստորագրել, ես կարող եմ քո քթից բռնած քաշտալ մի քանի տարի, որ ընդհանրապես թորի երես չտեսնես։ Լսում ես ինչ ասում, Ֆիլիպ։ Լսում եմ, լսում եմ։ Նես որ կարպիչ, եթե չմտածես, որ մի տարվա մեջ ուզածիդ կհասնես Բալայան Սպարտակին, էլ ծաղրիկը ենթարկես։ Այ հորը 10-ում եմ։ Երեք նորմալ խոսեցինք, պայմանավորվեցինք, չեմ հասկանում, այդ մի գիշերվա մեջ ինչի՞ դեն ցեղափոխվեցիր։ Ինչ ես եկել հիմա ահ տալիս, սուր ես տապ տալիս։ Կարպիչ, ինչ անես, պատասխան հարվածը չի սպասել։ Դու հիմա լողում ես ջրի երեսին, նայտես համը չանես։ Ֆիլիպ, դու էլ զգուշացի, երկուսդ մի նավի մեջ եք, ու հանկարծ որ իջակ ջրի հատակը, այս այն դեպքը չի, որ անցնի վտանգը։ Կիչնեք հավեր ջրի հատակը, ձեզ բարյոր եմ մաղթում։ Այնքան խոսած Շան հացը կտրեց, չթողացել, որ ասեի կնունքի է հրավիրված, ստացի դու էլ, Ֆիլիպ։ Հալալա քեզ, կարպիչ։ Ահ, քեզ էլ, արա ինչ մի գույնդ գցել ես, չեմ հասկանում, նավա էլի, ոնց իջել է, նենց էլ կբարձրանա։ Ուղղակի դու օդանավը նավի հետ է շփոթել։ Ինչ արել չի արել, այդ դեմի օդն արել, այդ իրեք տարը, լավ էլի, Ֆիլիպ։ Լսի, Ֆիլիպ, կարող դու իմանաս Բերթում լյուքս համարներ կան։ Ինչ արա, ես ընկերոջս մասին եմ մտածում, ես Յուրիկի համար ամեն ինչ կանեմ։